որը այցելելու է հայոց ցեղասպանության հուշահամալիր, բայց չի կարողանալու արտասանել ցեղասպանություն բառը։ Դեսպանենք ուղարկում Թուրքիա, որը կարևոր պաշտոն է երկու երկրներին առաջ շարժվելու հարցում օժանդակելու համար, բայց եթե դուք չեք կարողանալու ճանաչել պատմական փաստը, ինչպես ենք առաջ շարժվելու։ Այս նույն շենքում պաշտոնավարելու ընթացքում մեր երկրի ղեկավարները հաստատում էին, որ հայերի ցեղասպանություն է եղել, եզրափակեց Ռոբերտ Մենենդեզը։ Սենատոր Քրիս Քուինսի հարցին պատասխանելով դիվանագետը նաև նշեց, որ Թուրքիայի ազգային փոքրամասնությունները, մասնավորապես նաև հայերը, որոշ խնդիրներ ունեն ազատությունների առումով։ Նա կարծիք հայտնեց, թե առաջիկայում կլուծվի Պոլսի հունական հոգևոր դպրոցի վերաբացման հարցը, չմասնավորեցնելով, թե որտեղից է գալիս իր լավատեսությունը։ Հարցեր եղան նաև Վաշինգտոն-Անկարա հարաբերությունների եւ տարածաշրջանային թեմաներով։ Սենատորները իրենց վերջնական քվեարկությունը կանցկացնեն ավելի ուշ։ Մինչև այդ դիվանագետը գրավոր լրացուցիչ հարցեր կստանա օրենսդիրներից։ Հայկարամ Նահապետյան, Հայլուր, Վաշինգտոն։ Աշխարհը ուղղությունը վերցնում է դեպի նոր կյանք։ Բարակ Օբաման ստորագրեց պետական պարտքի շեմը բարձրացնելու մասին օրենքը։ Վճարել պարտքերը Վաշինգտոնը կկարողանա ֆինանսական նոր փոխհարությունների շնորհիվ։ Դրանց սահմանն աստիճանաբար կբարձրացվի մինչև $2 տրիլիոն։ Պարտքերը վճարելուն զուգահեռ արմատապես կկրճատվեն նաև բյուջետային ծախսերը, այդ թվում սոցիալական եւ ռազմական ոլորտներում։ Հոսնի Մուբարաքն այսօր դատարանի առջև չկանգնեց։ Եգիպտոսի վերջին նախագահն իր դատավարությանը ներկայացել է շարժասայլակով եւ ամբողջ նիստին պառկած մնացել։ Առողջական լուրջ խնդիրների պատճառով հաջորդ լսումներին Մուբարաքը հավանաբար ընդհանրապես չի մասնակցի։ Առաջադրված մեղադրանքները շատ են ու բազմազան, եգիպտոսցիներն էլ իրենց նախկին առաջնորդին չեն ներում ու չեն խնայում։ Փողոցում հավաքված հազարավոր քաղաքացիներ նախագահի մահն են ուզում ու դատարանից պահանջում համապատասխան վճիռ։ Եգիպտոսում այսօր մեծ դատաստանի օր է։ Արդարադատության առաջ երկրի նախկին նախագահն է։ Հոտնկայց դիմավորել իր դատավորներին Հոսնի Մուբարաքն անզոր էր։ 83-ամյա պետական եւ քաղաքական գործիչն արդեն մի քանի ամիս է ինչ չի կարող կանգնել եւ քայլել։ Վերջին կես տարին երկրում տեղ ունեցող իրադարձություններին Մուբարաքը հետևում էր Շարմ էլ-Շեյխի հիվանդանոցային մահճակալից։ Դատական նիստին նա եւս պառկած էր։ Հատուկ մահճակալը տեղադրվել էր ամբաստանյալների համար նախատեսված խցում, այնտեղ էին նաեւ Մուբարաքի երկու որդիներն ու ներքին գործերի նախկին նախարարը։ Նրանք մեղադրվում են կաշառակերության, պետական գումարների հաշվին հարստանալու, քաղաքական հակառակորդների նկատմամբ հաշվի արդար տեսնելու եւ հունվարյան ցույցերի մասնակիցների ուղղությամբ կրակ բացելու հրահանգի համար։ Մեղադրական ակտի այս վերջին հոդվածի համար օրենքով սահմանված պատիժը մահն է։ Մահապատժին կողմը Թահրիրում եւ դատարանի դահլիճի վերածված ոստիկանական ակադեմիայի մոտ հավաքված ցուցարարների մի մասը։ Մուբարաքի կողմնակիցները ընդհարվել են նրանց հետ բախումներին, ոստիկաններն անտարբեր են եղել։ Մինչև փետրվար ոստիկանական ակադեմիան, ինչպես եւ շատ այլ կառույցներ, կրում էր Մուբարաքի անունը։ Ամեն ինչ փոխվեց փետրվարի 11-ից հետո, երբ Եգիպտոսի արդեն նախկին նախագահը հրաժարական ներկայացրեց։ Քաղաքականությունից եւ հասարակական կյանքից Մուբարաքի հեռանալը Թահրիրում հավաքված հազարավոր ցուցարարների հիմնական պահանջն էր։ Այսօր պահանջը մի փոքր այլ է։ Մարդիկ ուզում են, որ Մուբարաքն առհասարակ հեռանա իրենց կյանքից։ Կկիրառվի արդյոք մահապատիժը, կվճռի դատարանը։ Մուբարաքն ու նրա որդիները դատարանում պնդել են իրենց անմեղությունը։ Լսումները կվերսկսվեն օգոստոսի 15-ին։ Արմինե Բաբյան, Հայլուր։ Իտալիայի խորհրդարանը պատրաստվում է արգելել կնոջը հասարակական վայրերում ծածկել դեմքն ու փարաջա կրել։ Ըստ օրինագծի նույնիսկ նա, ով կստիպի կնոջը փարաջա կրել, ստիպված կլինի վճարել $40,000 կամ էլ 1 տարի կանցկացնի բանտում։ Քանի հետևորդ ունեն Հայաստանում գործող տարատեսակ կրոնական կազմակերպություններ, պարզ չէ, չկա վիճակագրություն։ Այսօր հայտարարել է կառավարության աշխատակազմի ազգային փոքրամասնությունների եւ կրոնի հարցերի վարչության պետը։ Այս կառույցը միջնորդի դեր է կատարում պետական մարմինների եւ կրոնական կազմակերպությունների միջև, սակայն վարչության պետ Վարդան Ասցատրյանը համոզված է, իրենց լիազորությունները պետք է շատ ավելի մեծ լինեն, որպեսզի կարողանան լիարժեք վերահսկել աղանդավորների հակաօրինական գործողությունները։ Ասատրյանի կարծիքով հայ եկեղեցին պետք է ավելի զգոն լինի, արդարադատության նախարարությունը նույնպես։ Բաց թողումներից բանախոսը նշում է կրոնական հատուկ տաճարների կառուցման հարցը։ Աղանդների շենքերը կառուցվում են դպրոցների ու մանկապարտեզների մոտ, մինչդեռ աղանդավորական պաշտամունքային շինությունները բնականաբար պետք է հեռու լինեն հատկապես երեխաներից, դեռ չձևավորված հոգեկանով ու արժեքային համակարգով։ Ինչպես կարելի է դպրոցին խիստ մոտ հարևանությամբ ունենալ, երբ որ անչափահաս երեխաներն ունեն տեղ, իսկ իրենց ակտիվ գործունեության հետևանքով նրանք կարող են, նրանք խոսելի խումբ են այս պարագայում հանդես գալիս։
Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանն այսօր հրապարակել է զինծառայող Մանվել Հազրոյանի դատավճիռը։ Նա 2010 նոյեմբերին Պաշտպանության բանակի զորամասերից մեկում գնդակահարել էր իր 4 ծառայակիցներին։ Դատարանը Մանվել Հազրոյանին դատապարտել է ցմահ բանտարկության։ Իր դռներն բացել երիտասարդ առաջնորդների ամառային դպրոցը, ողջունելով մասնակիցներին Սփյուռքի նախարարն առանձնացրել է երիտասարդների դերը հայապահպանության, հայրենիք Սփյուռք գործակցության զարգացման եւ Սփյուռքի ներուժի համախմբման գործում։ Ծրագրի մասնակիցներն են 21-ից 30 տարեկան, առաջնորդի խառնվածքով համայնքային կյանքում ակտիվորեն ներգրավված 24 սփյուռքահայ երիտասարդներ 10 երկրից։ Աշակերտներ ունենք Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Բելարուսից, Ուկրաինայից, Վրաստանից, Էստոնիայից, Նիդերլանդներից, Իսպանիայից, Էմիրություններից եւ Սիրիայից։ Այս ամենի նպատակն է հաստատել հայ երիտասարդի փոխադարձ ճանաչողություն, կապել նրան հայրենիքին, ծանոթացնել կառավարման համակարգին, ներքին եւ արտաքին քաղաքականությանն ու ազգային մշակույթին։ Նախատեսվում են հանդիպումներ իշխանության ներկայացուցիչների հետ, նաեւ բազում այլ միջոցառումներ։ Թերապիայի նոր արտասովոր ու որոշ դեպքերում նույնիսկ մահացու միջոց են կիրառում ինդոնեզիացիները։ Ինքնաբուժմամբ զբաղվող մարդիկ պնդում են, որ պարկելով ռելսուղու վրա, այն պահին, երբ հարևան գծերով գնացքի անցնում, էլեկտրական լիցքերը բուժում են գրեթե բոլոր հիվանդությունները։ Արկածախնդիրների այս խմբում կան եւ շաքարախտով եւ ճնշման տատանումներից տառապող մարդիկ, նաեւ հաշմանդամներ, նույնիսկ երեխաներ։ Առողջապահական համակարգից ֆինանսական աջակցություն չստացող հիվանդները վստահ են, որ նոր թերապիան ոչ միայն անվճար է, այլ նաեւ խիստ արդյունավետ։ Իսկ այն Նյու Յորքի կենտրոնական զբոսայգու կենդանաբանական անկյունից փախել է սիրամարգը։ Թռչյունը հեռու չի գնացել, այժմ 5-րդ ավենյուի շենքերից մեկի պատուհանին է։ Անցորդները հիանում են, իսկ գեղեցկուհու նոր հարևանները անհանգստանում։ Իզուր սիրամարգը վտանգավոր չէ, վստահեցնում են այգու աշխատակիցները։ Թռչնին բռնի վերադարձնել չեն ուզում, մի քանի օր նա կմնա ազատության մեջ, խիստ հսկողության տակ։ Հաճելի երեկո է, մաղթում մնացեք, առաջինի հետ ցտեսություն։ Բարի երեկո։ Վերջապես պաշտոնյաները, ովքեր հենց ի պաշտոն է պատասխանատու են ոլորտի համար, որն առնչվում է կրոնական կազմակերպություններին, բարձրաձայն ասացին, որ որոշ դեպքերում այդ կազմակերպությունների հետ կապված խնդիրներ կան։ Տարիներ շարունակ մամուլը, հասարակությունը խոսում է այս թեմայի շուրջ, ամենատարբեր սկանդալային միջադեպեր են գրանցվում, դատական պրոցեսներ են ընթանում եւ այլն, բայց հիմա պարզվում է, որ որոշ խնդիրներ կան, ընդհանրապես։ Կառավարության աշխատակազմի ազգային փոքրամասնությունների եւ կրոնի հարցերի վարչության ղեկավարն այսօր մամուլի ասուլիսի ժամանակ խոսել է կրոնական տարատեսակ կազմակերպությունների գործունեության որոշ դրվագների մասին։ Մասնավորապես պարզվել է, որ Հայաստանում այսօր չկա որևէ մեկը, ով կարողանա ասել, թե քանի աղանդավոր կա Հայաստանում։ Իրականում այդ թիվն ստանալը առաջին հայացքից կարծեք թե բարդ բան չպետք է որ լիներ։ Տարական մաթեմատիկա է պետք իմանալ, վատագույն դեպքում էլեկտրոնային հաշվիչ ունենալ ձեռքի տակ եւ անել պարզ գործողություններ։ Օրինակ, հաշվել թե քանի կրոնական կազմակերպություն կա գրանցված Հայաստանում, հետո իրար գումարել այդ կազմակերպությունների անդամների թիվը եւ ստանալ տարբեր կրոնական կազմակերպությունների անդամակցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պաշտոնական քանակը։ Բայց նույնիսկ դա անել հնարավոր չէ, եւ ոչ թե այն պատճառով, որ մեր պաշտոնյաները չեն կարող պարզ գործողություններ անել, լավ էլ կարող են, այլ որ չկա որևէ մեխանիզմ, գործող մեխանիզմ ստուգելու, թե իրականում քանի անդամ կա այս կամ այն աղանդում։ Հատուկ շեշտեմ, որ հիմնական մտահոգությունը կապված չէ այն կազմակերպությունների հետ, որոնք այսպես ասած չեն մտնում տոտալիտար կոչվող աղանդների մեջ։ Դրանք որպես կանոն ագրեսիվ քաղաքականություն չեն վարում, հոգեվորսությամբ չեն զբաղվում, որևէ կրոնի, ասենք իրական քրիստոնեության խեղաթյուրման կամ նենգափոխման շնորհիվ չեն փորձում արժեզրկել այդ կրոնը եւ այլն։ Կարծում եմ, բոլորի համար է պարզ է, թե կոնկրետ որ աղանդների մասին ենք հիմա խոսում։ Եվ այդուհանդերձ, չնայած դրանց նկատմամբ հանրային, մեղմ ասած ոչ միանշանակ վերաբերմունք են պարբերաբար արձանագրվող միջադեպերին եւ բացահայտ հոգեվորսության զանգվածային փաստերին, մենք այսօր չունենք որևէ մեխանիզմ պարզելու, թե իրականում քանի անդամ ունեն այդ կարգի աղանդները։ Միջդեռ խոսքը մեր քաղաքացիների մասին է գնում, նաեւ այն քաղաքացիների, ովքեր վաղը, եթե դրա կարիքը լինի, հայրենիք պետք է պաշտպանեն։ Իսկ մենք բոլորս էլ գիտենք, որ մի շարք աղանդներ իրենց անդամներին ոչ միայն արգելում են զենքի դիպչել, այլև նրանց միջից ընդհանրապես վերացնում են հայրենիք, պետություն, ընտանիք, հասարակություն եւ այլ կենսականորեն կարևոր ընկալումներ։
Հետևաբար, մենք այսօր չենք կարող ասել վաղը, եթե դրա կարիքը լինի 5000 աղանդավոր տղամարդ է հրաժարվելու պաշտպանել հայրենիքը, թե 10000։ Համաձայնեք, խնդիր կա։ Կառավարության աշխատակազմի ազգային փոքրամասնությունների եւ կրոնի հարցերի վարչության պետը նաեւ ահազանգում է, որ տարբեր մարզերում տարբեր աղանդավորական կազմակերպություններ շինություններ են կառուցում, մասնավորապես նաեւ դպրոցների մոտակայքում։ Իհարկե պետք է ահազանգել եւ իհարկե դա վտանգավոր է։ Վտանգավոր է, քանի որ մարդիկ, ովքեր նման որոշումներ են կայացնում, փաստացի հստակ գիտակցում են, որ որպես հիմնական թիրախ պետք է ընտրեն դպրոցահասակ երեխաներին եւ նրանց ծնողներին։ Եթե որևէ դպրոցի կողքին որևէ աղանդի գրասենյակ է բացվում, ժամանակի ընթացքում բնականաբար այդ գրասենյակի գոյությունը բնականon է դառնում, իսկ գրասենյակ մտնող դուրս եկող մարդիկ էլ ծանոթ մարդիկ, ում բարևում են, շփվում, հարցնում միմյանց որպիսությունը եւ այլն։ Եվ բնական է, որ նման պայմաններում որևէ երեխայի կամ նրա ծնողի սեփական աղանդի ճիրանները ներքաշելը մեծ բարդություն չի ներկայացնի, մանավանդ, որ որպես կանոն աղանդավորական կազմակերպությունները վիթխարի փորձ ունեն մարդկանց հավաքագրելու հոգեբանական մեթոդների, նույնիսկ շարժու ձևերի, միմիկայի, ձայնի առոգանության եւ այլ հարցերում։ Բայց այս խնդիրը չի կարելի դիտարկել որպես անջատ մի խնդիր, կոպիտ ասած, մենք չենք կարող պայքարել դպրոցների մերձակայքում աղանդավորական գրասենյակներ կառուցելու դեմ, բայց ոչինչ չանել հոգեվորսություն կոչվող երևույթի իրավական ձևակերպման ուղղությամբ, քանի որ նույնիսկ եթե պատկերացնենք մի իրավիճակ, երբ պետությունն օրենքով սահմանում է, թե կրոնական կազմակերպությունների գրասենյակները պետք է գտնվեն դպրոցներից 1 կիլոմետր հեռավորության վրա, ապա աղանդները ոչ թե շինություններ կկառուցեն, այլ տներ կվարձեն ու կձևակերպեն ոչ թե որպես իրենց կազմակերպության գրասենյակ, այլ որպես իրենց անդամներից մեկի բնակարան։ Հետևաբար, խնդիրն իրականում շատ ավելի հստակ է, քան կարելի է պատկերացնել։ Օրենսդրորեն ամրագրել, թե ինչ ասել է հոգեվորսություն, տալ դրա իրավական ձևակերպումը, նկարագրություն եւ սահմանել համապատասխան պատիժները ընդհուպ մինչեւ կրոնական կազմակերպության գործունեության դադարեցում։ Բազմաթիվ հարցեր միանգամից կլուծվեն, առնվազն կվերանա փողոցում մարդկանց կանգնեցնելու ու հիմար հարցեր տալու ավանդույթը։ Девушка, а как вас зовут? Таня, А меня Федя. ну и дура. Իհարկե, դրանց բոլորին պետք է հեռու վռնդել դպրոցների մերձակայքից, դա միանշանակ է, բայց կրկնում եմ, դա կլինի ընդամենը հատվածական լուծում խնդիրներից ընդամենը մեկի։ Մինչդեռ խնդիրը անհամեմատ լուրջ է, խորքային ու բազմաշերտ, հետևաբար վերաբերմունքն էլ պետք է համապատասխան լինի։ Առողջ եղեք։